Չերի մաֆակումբը Կենտրոն հեռուստաընկերությունը ներկայացնում են Բարև ձեզ, ողջունում եմ մասնակիցներ ջան, ձեզ, ողջույն սիրելի հեռուստադիտող ձեզ, առանձնակի ողջույնս իմ և բոլորի, Գագիկ Ծառուկյան հիմնադրամին բարեգործական, ողջունում ենք բոլորով, շնորհակալություն ես հրաշալի հնարավորություն ընձեռելու համար, բազմաթիվ բուհերի ուսանողների համար, գիշեր։ Խաղում կա 10 մասնակից, որից 3-ը սև են, 7-ը կարմիր։ Սևերի ղեկավարը Դոնն է, կարմիրներինը Շերիֆ։ Միայն առաջին գիշեր սևերը իրավունք ունեն բացեն աչքերը, ծանոթանան միմյանց և որոշեն հաջորդող 3 գիշերվա զոհերին։ Բարի առավոտ, բոլոր մասնակիցներ, տեսնում եմ ժպիտներ, դա շատ լավ է, ուսանք խաղը պոզիտիվ է լինելու և անգամ պարտվող կժպտա, քանի որ սա ընդամենը խաղ է։ Համար 1 համեցեք։ Շնորհակալություն, բարի օր բոլորին, ուզում եմ միանգամից անցնեմ խաղին, քանի որ ես համար 1 եմ ու իմ տված վեկտորով այս խաղը պետք է գնա և կարմիրները հաղթեն։ Ես շատ կուզենամ, որպեսզի կարմիր խաղացողներ, ովքեր որ կարմիր քարտ են քաշել, խոսեն այնպես, որ բոլորի համար լինի հասկանալի ու ընդունելի կարմիր խաղաքարտ, որ կարողանանք այս խաղը հաղթենք կարմիրներով։ Ես շատ խաղալուց ասում եմ, որ եթե մարդիկ խոսում են կարմիր, սև խաղացողները ուղղակի sense դուրս են գալիս ու այդ ժամանակ արդեն ամենը շատ պարզ է լինում։ Շատ կուզենամ, որ համար 8-ը լինի կարմիր խաղացող, որ ես իր հետ խաղամ, համար 10-ը կուզենամ լինի կարմիր խաղացող, որ ես իր հետ խաղամ, ուշադիր կլինեմ բոլորին, շնորհակալ եմ։ 4-ն էլ է խաղում։ 4-ը նույնպես, վերսի պաս։ Համար 2։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ, բոլորից լավ խաղ եմ մաղթում։ Ես կրկին կարմիր խաղացող եմ, միշտ ցանկանում եմ այդ նշել, որովհետև խաղի ընթացքում միևնույնն է պարզ է դառնում իմ հանդիսությունից, որ ես կարմիր խաղացող եմ։ Հիմա համար 1-ի մասով շատ բան չեմ կարող ասեմ։ Դու նշեցիք, որ լավ է, երբ որ կարմիրները կարմիր են խոսում, ես դրա հետ շատ համաձայն եմ, ես ինքս սիրում եմ, երբ որ կարմիրները այդպես են խաղում, այսինքն իմ համար մի քիչ sense կարմրացակ, բայց միևնույն ժամանակ ես էլի եմ ասում, որ չեմ կարա ձեզ ասեմ, որ դուք կարմիր խաղացող եք, այսինքն ես մտածում եմ, որ դուք հավանական կարմիր խաղացող եք, բայց ձեզ այս պահին ինչ որ բույն բան չեմ ասում, զուտ ընդունեք համար 1-ի տեխնացությունը, Ընդունված եմ եք, որ հետո կիսեք հասկանում, այսքանը փաս։ համար 3, Ողջունում եմ բոլորին մաղթում եմ լավ խաղ, կարմիրներին ցանկանում եմ հաղթանակ, եկեք միավորված կարողանանք խաղանք այս խաղը, որովհետև երբ որ կարմիրները խառնվում են իրար, դրանից օգտվում են սևերը, դրա համար եկեք բոլորը կարմիրներով մի հատ լավ համախմբված խաղ անենք, սևերին ջախջախենք, ու պոզիցիոնի կփորձեմ դնեմ երկրորդի տեխնացությունը ընդունեք, երկրորդի տեխնացությունը, փասը կորոշի արդեն ում հետ կկիսվի, 1-2, դեռ իմ համար դե 50-50 եմ, պարզ է։ Ինձ այնց առաջ 2-ուդ ենք ընդամենը խոսացել, ես շատ բան չեմ կարող ասեմ, ես պրոստը կարամ ասեմ, որ ես կարմիր խաղացող եմ ու կխաղամ կարմիրների թիմի հետ։ Փաս։ համար 4, համեցեք։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, ձեզ էլ թվաց, որ 1-ից 3 ավելի շատ պասման խոսք ասեցին։ Տեսեք, լավ, չխախտեմ այդ ամեն ինչը, ես եմ իմ կողմից մի հատ կարմերական պասման խոսք ասեմ։ Տեսեք, ցանկանում եմ կարմիրներին խաղալ օբյեկտիվ, կարմերական առումով օբյեկտիվ, որովհետև սևերը չեն կարող ամեն դեպքում խաղալ օբյեկտիվ կարմերական առումով, որովհետև սևերի նպատակը սևերի հաղթանակն է, ոչ թե կարմիրների հաղթանակն է։ Ինձանից աչք գտնվող խաղացողներին ես 3-ին էլ տալիս եմ 50-50, ոչ մեկի հետ չեմ խաղում այս խաղը։ Այսքանը, շնորհակալություն, փաս։ Շնորհակալություն ձեզ, համար 5։
Ողջունում եմ բոլորիդ։ Համար 1-ից սկսեմ, համար 1-ի խոսքին այդքան էլ դուր չեկել, հա բացումը շատ սիրուն էր, բայց որ ասեմ Կարմիրների օգտին տենց շատ կարևոր բան եք խոսացել, հա ասում եմ, որ ասեմ տենց շատ օգուտ եք տվել Կարմիրների խոսքին, չէ, դրա համար եկեք ընդունենք համար 1-ի, խնդրում ընդունեք համար 1-ի տեխնատությունը, որ ինքը ունենա հնարավորություն խոսելու ու ցույց տալու հակառակը, հա, թող կիսի համար 10-ը, որոշի խոսեք հասկանանք։ Ամենաշատը դուրս եկել համար 3-ի խոսքը, որովհետև համար 3-ը մի քիչ խառնված ու լարված էր խոսում ու նախ սկսել էր էլի բացում անել, համար 2-ին էլ հեսա կանդրադառնամ, համար 2-ը որ ասաց ես երբ որ Կարմիր եմ լինում, շատ հանգիստ եմ լինում, չգիտեմ, այդ նենց չի, որ ինչ որ ցուցանիշ է։ Ոնց է նշեց համար 4-ը, եթե չնշեր ես էլ էի ասելու, որ 1-ից 3 ընկածը իմ համար, եկեք զրոյական շրջանում գույն չտամ, բայց ես չեմ վստահում։ Հետևաբար ես մտածում եմ, որ ստեղ մինիմում մի սև կա, համար 4-ի խոսքը ինձ դուր է եկել, ես Կարմիր խաղացող եմ, մաղթում եմ Կարմիրներից հաղթանակը։ Փաս։ Համար 6։ Ողջունում եմ բոլորին։ Ուրեմն կփորձեմ կրկնվել ընդհանրապես, вообще, իմ թիմը ասեմ մոտավորապես, ես խաղում հլվոր զորական գիշեր 4-5, իրանք իմ համար խոսել են կարմրական։ Երրորդը չեմ կարող ասեմ, իմ համար մի քիչ այսպես խառն է ինքը, 3-ի ու 2-ի մեջ տենում եմ տարբեր գույներ։ Դրա համար ուզեմ երկուսն էլ կիսվեք, ընդունեք համար 3-ի տեխնացությունը։ 3-ը անցել է 2 հոգի, ինչ-որ կոնկրետ ինչ-որ բան չի ասել, դրա համար կուզեմ հաստատ ինքը կիսվի, Տաշջան դու արդեն դու որոշի։ Մի խոսքով, մեկը 50-50 է իմ համար միշտ, ես մեկի վրա երբեք չեմ կարող կասկածեմ զրոական գիշեր, որտեղ դու խոս չես ունեցել։ Վերջնական 4-5 իմ համար մի թիմն է Կարմիր, 3-ի 2-ի մեջ տենում եմ տարբեր գույներ։ Համար 7, ժամանակը ձերն է։ Նախ ողջունում եմ բոլորին, 5-րդ համար ճիշտ հասկացա, որ 1, 2, 3 ձեզ համար 50-50 է։ Ավել շատ սև, թե 50, օքեյ։ Իսկ 4 դուք ում եք կասկածում, 5-6, այդ 5-6-ը ձեզ հետ են խաղում։ Այդ հետաքրքիր է, որ 5-6 խաղում են ձեզ հետ, բայց 4-ը ձեզ չի վստահում։ Սենց ասեմ, երրորդ համարը իրականում ինձ համար լավ է խոսացել, բայց քանի որ ինքը հանդարտ է խոսում, այսինքն կապ չունի ինքը կարմիր է քաշել թե սև, մի քիչ բարդ է այդ առումով համաձայն եմ 6-ի տեխնացության հետ, երրորդի մասով ու ինձ թվում է, որ 10 վայրկյան։ Ես կարմիր եմ, այդեք ասում 4 համար, շնորհակալ եմ։ 1-2 ինձ թվում է այստեղ կարա լինի տարբերություն։ Համար 8։ Շնորհակալություն, ողջույն բոլորիդ, ժողովուրդ ջան։ Մաղթում եմ, որ խաղը ստացվի շատ պրոդուկտիվ։ Համար 1, 2, 3, 50-50 ես էլ եմ թողում, բայց ավելի շատ Կարմիր իրենցից առանձնացնել։ Ճիշտ 50-50 չի դառնում, 1 ու 3-ը մի քիչ ավելի կարմրական են իմ համար, 2 ձեզ լսելու եմ անպայման, դուք առաջին եք խոսալու։ Համար 4-ը Կարմիր է, ես իրայի թմով խաղում եմ, համար 5-ը ու 6-ը կամ մի սև կա իրենց մեջ, կամ 2 սև են, համար 5-ն ու 6-ը ես տենց եմ պոզիցիոն մտածում։ Նայ, համար 6-ը ուզում է քեզու 4-ին թիմ վերցնի, բայց դու 4-ին թիմ չես վերցնում։ Ու նայ, 4-ը քո հետ չի խաղում։ Հասկացա, այսինքն տարբեր գույների եք դուք։ 4-ի ու 5-ի մեջ գույնային տարբերություն կա։ Իմ համար քանի որ 4-ը ավելի կարմիր է, այդ իսկ պատճառով դուք սևանում եք։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 9։ Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այստեղ գտնվելու համար։ Անդրադառնամ համար 1-ին ու այսպես գնամ։ Համար 1-ի խոսքը բնականաբար զրոյական շրջանում 50-50 է, իմ աչքին երևում, դրել ենք համար 1-ի տեխնացությունը, իմ կարծիքով համար 10-ը լավ կանի, որպեսզի հնարավորություն տանք համար 1-ին մի հատ նորից խոսելու, համար 2-ին ինչքան էլ որ համար 8-ը մտածում է, որ ավելի սև է, քան համար 1-3, իմ կարծիքով էլ ավելի հակառակն է, այդպես չեք մտածում։ Ոչ թե որ հենց հստակ կարմիր է, այլ ավելի շատ 1-ի 3-ի մեջ ավելի շատ ես իրան եմ կարմիր տեսել։ Համար 3-ի խոսքը ինչպես նշեց համար 5-ը շատ սենց հակասական չասեմ, ինձ դուր չեկա, որ ինքը նորից բացման խոսքով սկսեց, դրա համար ինքը ավելի շատ 60-40 սև, համար 4-ի հետ կապված, ավելի շատ կարմիր եմ տեսնում, 5-ի հետ կապված։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 10 եզրափակ։ Ողջունում եմ բոլորին։ Խաղը կիսենք 2-ի հետ է ճիշտ ասած ուզում կիսեի, բայց եկեք 1-5 կիսենք, թող մեկը մի հատ է խոսա, ընդունեք 5։ Ընդունված է։ Դե 5-ից 9 քվեարկում են 1, ճիշտ է, մնացածը քվեարկում են 5։ Թող խոսան,
1-3 ես նորմալ եմ տեսել, երկուսին ճիշտ ասած հələ որ չեմ հավատացել, իր խոսքը մի քիչ արդարացիական էր, իմ դուր չեկավ 4 դուխի 5-6, 5-6-ի դու չէր խաղում, չէ, ասիր։ Okay։ Լավ, եկեք հələ որ կիսենք, մնացածը կհասկանանք։ Ինը դու 5-ի հետ խաղում ես։ 10 վայրկյան։ Բայց 3-ի հետ չես խաղում։ Հասկացա։ Լավ, փաս։ Շատ բարի։ Խնդրում եմ բոլոր մասնակիցներին ետ նստել սեղաններից, ասում ենք քվեարկության։ Տեխնացուներն են 1, 2, 3, 5։ 1, 2, 3, 5 տվյալ հերթականությամբ եւ այսպիսով։ 1 ով է կողմ խաղալիքի համար 1, ստոպ, 5 ձայն, 2 ով է կողմ խաղալիքի համար 2, ստոպ, չկան ձայներ, 3 ով է կողմ խաղալիքի համար 3, ստոպ, չկան ձայներ։ Եվ համար 5-ին հետևաբար 5 ձայն, այո, խաղակիցները 1-5 մասնակիցների միջև 30-ական վայրկյան համար 1 խնդրեմ։ Նայեք, ես չէի ասում, թե ես պիտի բացատրեմ, թե 4-ը 5-ի 6-ը չի խաղում։ Ես պիտի բացատրեմ, թե խիա 5-ի մեջ նստած կամ դվոյկա կամ միսև խաղացող։ Ուրեմն այ 5-ը խոսում է 1-ից 3 թիմ չի վերցնում, 4 թիմ չի վերցնում, հետո ասում է վերցնում եմ, հետո դնում է 1-ի տեխնացությունը պոզիցիոն, բայց 3 ավելի շատ չի հավատացել։ Էդի հիշում եք էդի։ Էդի անուշադրության սխալ է, բայց անուշադիր խաղում են սևերը։ Կարմիրները այդ ամեն ինչը ֆիքսում են հաստատ։ 8 խաղում եմ հետը, 10 խաղում եմ հետը, 7 խաղում եմ հետը։ Ժամանակ շնորհակալություն։ Համար 30 վայրկյան։ Ուրեմն ես համար 1 քո տեխնացությունը դրել եմ, որ լսեմ քո խոսքը։ Համար 2-ի ու 3-ի մեջ ես 50-50 եմ տեսել, իսկ համար 4-ին ի սկզբանե ես ասել եմ, որ իր խոսքը ինձ դուր է եկել։ Իսկ դրական շրջանում ես ինձնից առաջ խոսեցած 4 հոգուց թիմ չէի վերցնելու։ Հիմա ասում եմ, թե ինձ խոսքն է դուր եկել, ինձ դուր է եկել համար 7-ի խոսքը, ես խաղում եմ համար 7-ի հետ, ու համար 10-ի խոսքն է ինձ դուր եկել։ Համար 4-ի խոսքը խնդրում եմ հաջորդ կրուգին կբացատրես ինչ ես մտածում, որ ես սև խաղացող եմ, ես կարմիր խաղացող եմ, եթե չեմ ուզում ուղղակի շերիֆը Ժամանակ շնորհակալություն։ Ասում ենք քվեարկության։ Տեխնացուները այսօր 2-ն են, 1 եւ 5, 1, 5, 1 ով է կողմ խաղալիքի համար 1-ը, շնորհակալություն, 5 ձայն։ Եվս 5 ձայն, դրեք նշում, համար 5-ին, այո։ Եվ ով է կողմ մասնակիցներից, որ երկու մասնակից թվով 1 եւ 5։ Լքեն խաղը միաժամանակ, 1 հպարտ ձայն, որը էական չէ, գիշեր։ Այս գիշեր մաֆիան խաղից հեռացրեց համար 10-ին։ Դոնը այս գիշեր չկարողացավ գտնել շերիֆին։ Շերիֆը այս գիշեր չգտավ սև խաղացող։ Առաջին գրակված մասնակիցը թողեց իր կարծիքով սևերի եռյակը։ Համար 2, համար 5, համար 9։ Առավոտ։ Վերջի րոպե։ Շատ վատ է զոհել, ճիշտ ասած։ 1-8 իր այդ խաղացեք 1-8-4, ճիշտ է։ 3-ին է կարա քլորթին վեկալեք, 2-ին չեմ վստահում, 2-ը առաջինն է խոսալու թողը իր պոզիցիան տա։ 9-ից է 1-ը, 9-ը որովհետև 3 հետ չէր խաղում, որ նույն բան ոնց որ 5-ը 3 հետ չէր խաղում, բայց 5-ին թիմ չէր վեկալում, իրան 50-50 էր տալի։ Դրան ուշադիր եղեք։ Ստուգումը 5-6-ի մեջ շերիֆի կողմից լավը կլներ, շատ լավը կլներ։ 1-8-4 հաստատ իր այդ խաղացեք, 3-ին է փորձեք, այսքանը հիմա կարմիրը կա։ 10 վայրկյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն համար 10-ին, կարճ խաղ, բայց հետաքրքիր խաղի համար ծափարենք անպայման համար 10-ին։ Շատ ափսոսում եմ, որ 10-րդ համարը դուրս եկավ, որովհետև իր խոսքը իմ համար Համար կարմիրավուն էր։ 2 ջան, նախ մի հատ նկատողություն դնեմ ձեզ, որտեղ ես ձեր ձայնի իրավունք դեռ չեմ տվել։ Հիմա 1 րոպե համեցեք ինձ։ Շատ ափսոսում եմ, որ համար 10 խաղացողը դուրս եկավ, որովհետև ես իր խոսքից հետո մտածում էի, որ ինքը իմ համար սեղանի ամենակարմիր մասնակիցը այդ համար 10-ն էր։ Համար 10-ից հետո ես խաղում եմ 7, 8 ու 4։ Իմ համար 4-ը, 7-ը, 8-ը կարմիր խաղացողներ են, բայց հիմա այստեղ սենց բան ասեմ, ես նաև մտածում էի, որ 5-ն է կարմիր խաղացող, այսինքն ես այստեղ 4-5 թիմ էի տեսնում, բայց հիմա կուզեի հասկանայի, թե 4-ը խի չի խաղում 5-ի հետ, 6-ին ես սև եմ տենում ու սև եմ տենում 3-ի հետ, որովհետև սենց դու իր տեխնացությունը դրեցիր, տես 4-ը 5-ը, սենց մեզ 3-ից 50-50 տեսան, 3-ը մտածեցի եմ, ուզում ասեմ, որ դու 6-ի տեխնացությունը, 6, դու 3-ի տեխնացությունը ինձ թվում է դրեցիր զուտ նրա համար, որ դու քո սև խաղացողի տեխնացությունը դնես, սենց իմ թիմը 8, 7, 4 ու 2, հաս։ Համար 3։ Թունեք երկրորդի տեխնացությունը։ Ընդունված է 2։ Երկրորդը պարզ սև խաղացողը իմ համար, ինչի համար, որովհետև անլոգիկ բաներ եք իրականում ասում չի կարա էլի
3-6 вообще ինչ որ safe team լինի, եթե 6-ի սկզբանը 3-ի դեմ է եղել, ու բոլորը ասել են, ստեղ որ 3-ը ինչ որ պրոստը բացումի խոսք արի։ Իրականում ձեր խոսացածներից հետո ես ասոբը բան չէի կարա ասեի, խի, որովհետև բոլորը բացումի պրոստը խոսք է կարա։ Դու չես անդրադարձել, պրոստը ասել ես 50-50-ը, սաղը 50-50-ը, ես եմ 50-50։ Ընդունեք երկրորդի տեխնացությունը։ Ինքը իմ համար սև խաղացող է ու իր հետի սև խաղացողն է իմ համար, օրինակ համար 9։ Համար 9 խաղում էր համար երկրորդի հետ, 60-40 տենում էր համար 3-ին սև խաղացող, համար 3-ը կարմիր խաղացող է։ Ես լուրջ կարմիր խաղացող եմ ու ես հանելու եմ երկուսի տակ, որ կարմիրները հաղթեն։ Հուսամ շերիֆը ստուգել է 9-ի, որտեղ ես նշան էի անում, որ 9-ին ստուգի։ Հաս։ Համար 4 խնդրեմ։ Շատ դուրս եկավ է 3-ի 9-ի վրա ատկերողը, բացատրեմ խի։ Ես 3-ի ու 9-ի մեջ մի սև էի տենում, 5-6 էլի մի սև էի տենում։ Այսինքն ես երկու սև տենում էի 3-9 ու 5-6-ի մեջ բացատրեմ խի։ Բացատրեմ խի։ Նախ 7-ն էլ իմ համար կարմիր խաղացող եթե անկեղծ։ Տեսեք, համար 6 ջան։ Եթե դուք թիմ եք վերցնում 5-4, նախ 5-ը ձեզ թիմ չի վերցնում։ Ինձ էլ թիմ չվերցրեց, ըս 30 վայրկյան խոսալու ընթացքում։ Տես, եթե 4-ը չի խաղում 5-6, դու չես կարող վերցնես 6-5-4 թիմ։ Դա աբսուրդ է, տենց թիմ գոյություն չի կարող ունենա։ 5-ն էլ քո հետ էլ չի խաղում 5-ը, դա էլ ասեմ։ Այսինքն, ստեղ գիտես ինչը կլներ ավելի տարօրինակ, որ համ դու ունեիր սև, համ ինքելներ սև ու դուք սևին սենց հեշտ մատնեիր բանաներ, նենց անեիր սենց բացահայտեր այդ սևին։ Ընդունեք համար 6 ընդունված է։ 9-ն էլ իմ համար սև խաղացող, 9-ի խոսքի շատ կսպասեմ մեծ հավանականությամբ։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 5 Համար 2-ի, որ սկզբից ասում էի 3-ի մեջ 50-50 եմ տենում, հիմա 2-ին ավելի շատ սև եմ տենում։ Համար 3-ի ես խոսքը ավելի շատ իրան կարմրացրեց։ Համար 1-ի հանդեպ կասկածս մնում է։ Ու իմ համար տարօրինակ ա եղել համար 1-4-8 կապը, ու տարօրինակ ա եղել, որ համար 4-ն ու 8-ը կասկածել են համար 5-ի վրա, բայց ոչ մի բացատրություն հիմա էլ չլսեցի, թե 5-ը խիա կարմիր եղել։ Տարօրինակ ա եղել համար 9-ը, որ կասկածում ես համար 3-ին, այդ դեպքում դու իմ բանով գնացիր, չէ՞, որ ասեցիր համար 5-ը ասել է համար 3-ը սենց, բախի չես ինձ թիմ վերցնում։ Եթե դու ու ասում ես 5-ը չգիտեմ։ Ամեն դեպքում կասկածելի է, այստեղ խաղի մեջ մենակ ես 7-ի հետ եմ դեռ խաղում հստակ կարմիր խաղացող։ Որովհետև իմ համար եթե դուք կարմիր խաղացող եք, բացատրեք ինչի եք մտածում համար 5-ը սև խաղացող։ Всё։ Համար 6-ին էլ կասկածում եմ։ Հաս։ Համար 6 1 րոպե։ Ուրեմն, երկու ջան, նախ ասեմ, խիեմ ես 3 տեխնացությունը, եթե ստոլը օրինակ 4-5 ասել են իրենք 50-50 են, պարտերի չի իմ համար իրենք 50-50 են։ Երրորդ համարը կոնկրետ առաջի կարան ինչ-որ բան ասել առաջի երկուսի հետ կապված։ Ես գիտի չասել եմ, իմ համար ինքը սևացել է, բայց այն որ դու կապ ստեղծեցիր 9 ու 3-ի միջև, դու ահա որ սևացար։ Այդ կապը անհնար է ուղղակի լինի։ Ընդունեք համար 2-ի տեխնացությունը։ Նայ, 4 ջան, հիմա որ դու ասում ես, ես խաղում եմ 4-5, ճիշտ է։ Ես այդ վաղ գիտեի, օրինակ ինքի մեջ չի խաղում կամ դու իմ մեջ չես խաղում։ Բնականաբար ես 0-ական գիշեր ասել եմ իմ թիմն է որ 4-5, դուք ընդունեք իմ թիմ, ձեր թիմ թե ոչ, դա արդեն ես բան չեմ կարող ասեմ։ Ես էլ որ խաղում եմ, որ երկուսը սև խաղացող է ու տեխնաց իր դեմ եմ քվարկելու։ Շնորհակալություն։ Համար 7 Այսինքն դուք նախորդ շրջան մտածում եք, որ երրորդ համարը սև խաղացող է, հիմա մտածում եք, որ կարմիր է։ Զուտ որ երկուսը սևացավ դրա հաշվին։ Հա, հասկացա։ Նախ ես խաղում եմ 4-ի հետ, երկուսը շատ վատ է խոսացել, հա, իսկապես վատ է խոսացել ու 2-9 կապել կարա լինի, բայց ինձ թվում է այս դեպքում 6-ը ավելի երկուս ուղղակի կարող խառնված լինի, 6-ին հանելը ինձ թվում է այս պարագայում ավելի ճիշտ կլինի, 2-ին հանենք, ես չգիտեմ, ես 3-ի հետ եմ խաղում, 3-4, մի խոսքով եկեք հասկանանք, ինձ թվում է կամ 6 կամ 2 պիտի լինի, 9-ին էլ կարելի է Ժամանակ, շնորհակալություն, համար 8 Նայեք ժողովուրդ, եկեք խաղի լոգիկան բռնենք լավ, համար 5 նախ անդրադառնամ ձեր հարցադրմանը, ես չեմ տեսել ձեր սև, ես տեսել եմ 6-ի ու 5-ի մեջ 1 սև, բայց չեմ բացառել հավանականությունը, որ կարա լինի 2 սև, հաշվի առնելով այն, որ համար 6-ը ձեզ փորձել է մտցնել 4-5-6 թմի մեջ, որտեղ 4-ը ակնհայտ կարմիր է խաղում։ Պարզ է այդ լոգիկան է։ Հիմա այդ լոգիկան դեռ պահում եմ։ Կլսեմ, էլի կլսեմ, էլի կքննարկեմ, ինչքան որ խաղի մեջ կլինեմ։ Այս փուլում ժողովուրդ ջան, ակնհայտ 6-ը գնում է, ընդունեք համար 6։ Խաղի շերիֆն եմ ժողովուրդ ջան։ Նկատողություն եք ստանում։ Ուրիշ շերիֆ կա։
Всё, իմ լոգիկան բացում է, նայեք, հաշվարկը սենց է, ժողովուրդ ջան, համար 2-ը իմ համար սևական չի, ես իրան խաղի շերիֆ եմ տեսնում, ինքը դաժե չի խոսացել, ես տենց եմ կարծել։ Ու շերիֆ կա ստոլի վրա։ Հա, 2-ն է ցույց տալիս։ Համար 6-ը գնում է, կամ իրանց կողմից տված Շնորհակալություն։ Համար 9։ Շնորհակալ եմ, ինչ լավ է հասավ ինձ։ Հիմա մարդիկ կհասկանան, որ ես կարմիր էի, թե հիմա էլ եք մտածում, որ ես սև եմ։ Համար 2-ին մենակ երևի թե այս այն նախորդ շրջանում ես էի կասկածել, որ ինքը ավելի շատ կարմիր է։ Ու հետո միջև շերիֆ բացվելը ես էլ էի մտածում, կարողա սխալվում եմ, կարողա իր լարվածությունը այս շրջանում ավելի է մեծացել ու ես մտածում էի, որ ինքը սև է դրա համար։ Իսկ համար 5 ինչի ձեր հետ չխաղացի, որովհետև դուք հստակ խաղում եք 4-ի հետ, իսկ ես 4-ի 50-50 էի տեսնում։ Դրա համար։ Համար 2 շերիֆ եք դուք, համար 2-ում եք ստուգել։ Ում եք ստուգել։ Ում։ Համար 7-ին Երկրորդ նկատողությունը համար 2։ համար 6 դուք ում եք ստուգել։ Տասվարկյան։ Բանը ավելի հակված է մտածելու, որ շերիֆը համար 2-ն է։ Համար 1 եզրափակում եք, խնդրեմ։ Խնդրում եմ, էլի եկեք հանգիստ խաղանք, մի հատ հասկանանք ինչա կատարվում ստոլի վրա, այն որ այս մի հատ դիսկացիական թողենք, մի հատ հասկանանք ինչ արվում, էլի։ Ուրեմն նայեք, ինչև շերիֆների բացվելը, սաղ սևի որս են անում։ Եկեք կարմիրների որս անենք, էլի, եկեք կարմիր խաղանք, էլի այս խաղը։ 1 4 8 9 դաժե։ Ես տենում եմ կարմիր թիմ, ինչու՞ չէ։ Դու 9-ին կարմիր չես, ես 9-ին կարմիր տեսա։ Դու 9-ի խոսքին ժողովուրդ չես լսել այս անգամ, լսել ես։ 9-ը լավ խոսած այս անգամ։ 9-ը խոսած լավ։ Էй, ես հավատում եմ 2-ի շերիֆությամբ, ես 2-ով եմ խաղալու, 2-ը շերիֆ է։ Նայեք։ Խաղում եմ 1 4 8 9։ Ես խաղում եմ կարմիր թիմով։ 5 ջան, ես ձերը չեմ պահում, եթե այս գզվրտոցը չլներ շերիֆների, ես դնելու էի ձեր տեխնացությունը, որովհետև դուք ահա որ անտրամաբանական եք խաղում։ Շնորհակալություն պաս։ Շնորհակալություն ձեզ։ Ով իմ դեմ թվարկություն դրեց ծև խաղացող է, խաղի շերիֆն է։ Այս վարքյանից վերանում է ժեստիկուլյացիան, ասում ենք քվեարկության։ Տեխնացուներն 2-6, տվյալ երթակացան 2-6։ 2 ով եք ով խաղալ եք համար 2-ը, ստոպ։ 5 ձայն, շնորհակալ եմ։ 6-ի դեմ դրեք 4 ձայն, դրեք ձայներով չքվեարկել, 4 ձայնը։ Շնորհակալ եմ։ Համար 2 ձայների մեծամասնությունը ձեր դեմ է։ Ժողովուրդ դուք ինչ որ մի բան ինձ թվում է սխալ արեցիք։ Ոնց ստացվեց, որ ես դուրս եկա։ Դու ոնց կարաս շերիֆ լնես։ Երեք 6-ը հետո դուրս է գալիս, 6-ը հաստատ դուրս է գալիս, որովհետև ես քեզ չեմ ստուգել, ես ասում եմ, ես քեզ չեմ ստուգել։ Դու 3-ին տոն էիր տալի նոր։ Ես ասում եմ, ես չեմ ստուգել, քանի որ ինքը հաստատ ուզում է, որ ես դուրս գամ, ինքը փաստացի ասեց, ես ուզում եմ երկրորդը դուրս գա, ես մտածեցի, որ ինքը հաստատ դոնն է եղել, ու ինձ ստուգել է, գիտի, որ ես շերիֆն եմ, դրա համար է ուզում, որ ես պարտադիր դուրս գամ։ Երեքին ինչի համար ես ստուգեի։ Երեխեք լսեք, ձեզ բան ասեմ, 7-ը կար, որովհետև երեխեք լսեք, 7-ը էլի նախորդ խաղին պետք է գամ, բայց 7-ը էլի սուս փուս իր համար հանգիստ խաղացել է, դրա համար ինձ թվում էր, որ ինքը սև ալնելու, դրա համար ես ստուգել եմ 7-ին, որ հաստատ իմանամ, ես սև է, թե կարմիր է եղել, ենթադրել եմ, որ Եվս մեկ բար թմին պարտություն կտամ, խտրեմ ծալեքիվը և լքեք սեղանը, մեր ջերմ ծապարությունների ներքո, շնորհակալություն խաղի համար։ Գիշեր։ Սևերը այս գիշեր հրիպեցին։ Գիշերը ստուգման արդյունքում Դոնը գտավ շերիֆին։ Շերիֆը այս գիշեր չգտավ սև խաղացող։ Այս գիշեր մաֆիան շատ խորներ քնել և վրիպել։ Շնորհավորում եմ կարմիր թվին, բոլորը խաղի մեջ եք։ Շրջանը բացում եք դուք համար 3, ունեք 1 րոպե։ Ընդունեք համար 8-ի տեխնատությունը։ Համար 8-ը այս գիշեր գնալու է, որովհետև ինքը խաղում էր երկրորդ թիլժե շերիֆությամբ,
դերասանական խաղերը ստեղ ոչ մի բան չեն փոխելու, կարակ չանեք։ Ես օրինակի համար ասում եմ խիա երկրորդել Ռե շերիֆ, որովհետև ես իրան կոնկրետ ատակա եմ անում, ես զգում եմ ինքը սև խաղացողը, որովհետև ինքը պրոստը ինձ սկսեց անկապատականը, ես իրան ավելի վատ ատակա արեցի, ինքը կարար պրոստը լոգիկային մոտ ստուգում անել ու ինձ ստուգեր։ Ես պոզիցիոնից հետո իրան ատակա եմ արել, ես էլի իր թեկնածությունը դրել եմ, так что համարը դու գնում ես։ Փաս։ Համար 4։ Համ 2-ի շերիֆության, համ 6-ի շերիֆության ստուգումներն ավոր վատն են, բացատրեմ խի։ Ասենք սաղ ստոլը համար 4-ին տենում է կարմիր խաղացող, համար 6-ը ստուգում է համար 4-ին այդ 1։ Սաղ ստոլը չի խոսում համար 7-ից, բացի համար 4-ից, ով որ համար 7-ին տալիս է կարմիր խաղացում, համար 2-ը անցած խաղի վրա հիմնվելով ստուգում է 7, ինչը ընդհանրապես աբսուրդ է։ Ընդհանրապես իմաստ չկա։ Համ դու ես խաղացել համար 2-ի շերիֆությամբ, համ 9-ն է խաղացել համար 2-ի շերիֆությամբ, չնայած վերջում 9-ի դեմ դրեցիք, չգիտեմ խի։ Շփոթվակ, բայց դուք ստուգված կարմիր եք։ Ձեզի համար եթե համար 6-ի շերիֆության կամ դուք ստուգված կարմիր խաղացող եք։ Ես ում շերիֆությամբ եմ խաղում 6-ի, որովհետև 2-ի ստուգումը ավելի աբսուրդ էր։ Ինչ է նշանակում անցած խաղի վրա հիմնվելով ստուգել եմ 7-ին։ Եթե նույնիսկ ինքն է խաղի շերիֆը, ահա որ ված շերիֆություն ա արել։ Ընդունեք համար 8 հիմա կենալու է։ Հաստատված է եւ ժամանակ։ Համար 5։ Համար 1-ում շերիֆությամբ էի խաղում։ Համար 2-ի, համար 8, համար 1 շերիֆ ջան ունեցի աչքի տակ, որովհետև են մարդիկ ովքեր խաղում են համար 2-ի շերիֆությամբ, նա լոգիկայով մտածեք, համար 7-ի հետ կապված 10 հոգուց ոչ մի կասկած չի ասել, լավ, երրորդին չէր ստուգում, թող 5-ին ստուգեր, որ 5-ի վրա սաղ կասկած էին ասում։ Համար 6-ի քո ստուգումը համար 4 ջան, մի քիչ լոգիկային մոտիկ է, որտեղ դու իր վրա կասկածել ես։ Ինքը երևի թե մտածել է իրան ինչ որ համախոհ գտնի, տենա սև ես, կարմիր ես, հասկանա իր գործը։ Ամեն դեպքում համար 8-ին հանում ենք, համար 9-ին ստուգված է, չնայած եթե չստուգվեր, ես մի քիչ ինչի ենք համար 8-ին հանում, ասեցի համար 8 ջան, համար 2-ին բռնել պահում ես, երբ որ համար 2-ը ֆակտ, այն որ լոգիկայից դուրս է, որ ինքը 7-ին կստուգեր։ Գոնե նենց բան ասել, որ մի քիչ հավատալի լիներ։ Եթե դաժե 6-ն էլ չի շերիֆ, համար 2-ը շերիֆ չի։ Համար 8-ին հանում ենք, հետո կհասկանանք, փաս։ Համար 6 խնդրեմ։ Խաղի շերիֆի ես եմ։ Մաֆիան երևի ուզեցավ 8-ը տենց մի քիչ աչքեր ու շպագեզ որիշ մեկին հասկացնի, որ ինձ խփեն, ու այդ նույնը չէր համապատասխանը, դրա համար ես վրիպեցի բաները, ես գնացի խաղի մեջ։ Ահա, նայ Չորջան, խեմ ես քեզ ստուգեմ։ Ես քեզ ասեմ դու կարմիր խաղացող ես, քեզ եմ ստուգում ու գիշերը ես առավոտը ես քեզ բացվում եմ, ասում շերիֆ եմ, որ դու շերիֆ բացվես, ես բան չանեմ։ Դու էդի տենում ես, բայց 7 րոպեա սենց էի անում։ Ուրեմն դու չես տենում, դու հելնում ես իմ դեմ, դրա համար ես տիպված բացվում եմ։ Այսինքն ես ստուգել եմ քեզ կարմիր խաղացող, դու իմ վրա ես կասկածում, ես անհնար է ուղղակի չբացվեի։ Ուրեմն ես ստուգել ինձ։ Հա։ Ինձ քեզ ստուգել։ Որովհետև ես հելնում եմ ասեմ 4-ը խաղում։ Համար 4 նկատողությունը։ Այլ նկատողություն չստանաս մեզ կարմիր խաղացողներ ապա։ 10 վայրկյան։ Դու իմ վրա ես կասկածում 9 ստուգել եմ առաջի գիշեր 4 երկրորդը 9 կար 2-ն էլ կարմիր խաղացող է ընդունեք համար 8-ի տեխնացիությունը համար 8-ը պետք է խաղի մյուսն էլ կարի 7 լինի որովհետև երկրորդը քաշեց իրակով կմտած համար 4 լսել էր ձեր երրորդ նկատողությունը շատ զգուշ համար 7 1 րոպե Ես ներով հասկանում եմ, որ հաջորդ սևը ես եմ կակ մինիմում նրա համար, որ երկուսը ինձ կարմիր է տվել։ Ճիշտ եմ հասկանում, բայց չի կարա նման բան լինի, որովհետև տեսեք, ինչի եմ ես կոդ եմ դրել, ես կոդ եմ դրել, ահա, դրա համար է։ Ասեմ ինչի, որովհետև նախ իսկապես ես խառնվեցի իրար ու մինչև էդ եղել է մինչև երկրորդի խոսքը, երբ որ ես հասկացա, որ իրականում աբսուրդ էր էլի երկուսին շերիֆ տեսնելը, այդ պարագայում արդեն հասկացա, որ դուք եք։ Ուղղակի 6-րդ համարը, որ դրանից առաջ դուք այդքան է լավ չեք խոսացել։ Ես դրանից ազդվելով մտածեցի, որ հնարավոր է դուք ուղղակի ուժը շերիֆ եք։ Ես կարծում եմ, որ 8 ենք քվեարկում։ Okay, եկեք քվեարկենք 8։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 8 ունի խոսալու իրավունք, ուշադիր լսում են սեղանի կարմիրները, նայեք, նայեք։ Համար 2-ի մասով նախ եմ ուզել, որ ինքը մնա խաղի մեջ, քանի որ կա 2 բացված շերիֆ, ճիշտը ընդհանրապես մաֆիայում համար 3, համար 4, համար 5, համար 6 եւ այլն այսպես շարունակ։ Այնա, որ մնան իրանց ստուգումներով խաղանք ու հասկանանք ովքեր են իրականում խաղի սևերը։ Պարզ է, 2 շերիֆ կա, հիմա լավ է, մի շերիֆի ստուգումներով պետք է խաղանք։ Իսկ նենց լոգիկա կմնար խաղում։ Ընդունեք համար 9։ Իմ հետ համար 2-ին պահելա։ Լսեք, ասում եմ խի, մի րոպե։ Իմ հետ համար 2-ին պահելա համար 9։ Ես կարմիր խաղացող եմ։ Ես համար 2-ին շերիֆ չեմ տեսնում։ Ես համար 2-ը ուզել եմ մնա խաղի մեջ։ Այդքան բան, որպեսզի շերիֆները իրենց ստուգումները ասեն, խաղը բացահայտենք։
Ընդունեք համար 9, համար 9-ն է իմ հետ կպել, համար 1-ը չի հասկացել ինչա կատարվել։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 9։ Շնորհակալություն։ Մի հատ մի վարքյան էլի համար 8, այսինքն համար 1-ը չի հասկացել, համար 9-ն էլ տենց լավ հասկացել է, Համար 1-ը չի։ այսինքն համար 1-ի նման կարող է ես էլ հասկացած չլինեի, դրա համար եմ բան արել։ Այսինքն համար 1-ը այդքան լավ չհասկացել, ընդունեք համար 9։ Լոգիկայի մոտ չի, ընդունեք համար 8, այսինքն հաստատված է փաստորեն։ Եթե կարմիր խաղայիք, սենց թելից բռնած, սաղի մասով ինչ որ բան կասեք, բայց դուք այտենց չեք անում ու դուք ավելի լարված եք, որովհետև սև եք խաղում։ Բայց ասեմ, ես կասկածել եմ ամենասկզբից, ուղղակի չեմ հասցրել ասել համար 7-ին էլ, ովքեր որ ինձ հետ հստակ խաղում են կարմիր, խնդրում եմ ոչ թե հանենք համար 7-ին, այլ իր խոսքերին ավելի ուշադիր լինենք, որովհետև համար 7-ն էլ նույն կերպ բռնում է 1-2 մասնակցից, խաղացողից ու մնացածները հետ կապված ոչ մի բան չի ասում։ Այսպես, այսքանը շնորհակալ եմ փաստ։ Շնորհակալություն ձեզ։ Համար 1 եզրափակում եք խնդրեմ։ Խաղի կարմիրները ուշադիր լսում են ինձ ու խաղում ենք այտենց։ Ընդունեք համար 6։ Ընդունված է 6։ Համար 6-ը պետքա խաղից գնա, քանի որ խաղը կրիտիկական է։ Մի րոպե, ստուգված տեվ կա ստոլի վրա։ Ով է անունը։ Թիվը ցույց տվեք, չկա, չէ ստուգված է։ Ուրեմն դու գնում ես բալանսով։ Գոյություն ունի բալանս։ Մի վարքյան, գոյություն ունի բալանս։ Դուք որ խոսում եք, ես հենց բաներ չեմ անում։ Գոյություն ունի բալանս։ Մի շերիֆ գնացել է, մյուս շերիֆն էլ պետք է գնա։ Հիմա եթե 8-ը գնում է կարմիր, ասում եմ, 8-ը գնում է կարմիր, չգիտես դու սև գնացել է խաղից թե չէ, ես էլ չգիտեմ խաղից սև գնացել է թե չէ։ Իշմարով մի հատ կարմիր խաղում է, ու վերջ խաղը սևերի խաղը լնում է թույն։ 6-ը հիմա պետք է գնա։ 6-ը որպես բալանս պետք է գնա։ Ժամանակ, շնորհակալություն։ Անցանք քյուրարկության։ Տեխնացուներն են 8-9-6։ 8-9-6։ Տվյալ հերթականությամբ 8։ Ով է գող խաղալիքի համար 8-ը։ Ստոպ։ 5 է, շնորհակալ եմ։ 9 ով է գող խաղալիքի համար 9։ Ստոպ, չկա ձայներ։ Եվ համար 6-ի դեմ դրեք ձայները։ 3 ձայն։ Համար 8 ծեր վերջի րոպեն։ Ժողովուրդ, եթե երկուսը գնացել է սև, ուրեմն խաղը չի բրծնում։ Դե որովհետև ես կարմիր եմ գնում։ Համար 3 դու խաղի տրամադրություն ստեղծեցիր, ես ինչքան ուզեցի քո հետ խաղամ, կյանքումս առաջին անգամ ես փորձեցի քո հետ խաղամ, ու դու քեզ պահեցիր շատ վատ քեզ պահեցիր, այո դու։ Համար 8-ը շատ լագիչնի, շատ տրամաբանական բան է ասել։ Եթե բացում են երկու շերիֆ, իրանցից ոչ մեկ չպիտի գնա քվեարկությամբ, մեկը մյուսից չի գերակշռում, հասկանում ես, պիտի մնան։ Իսկ հիմա անգնում եք ուգա դայկա։ Գնացեք հիմա բան արեք, որոշեք 6-ը ճիշտ շերիֆ է, թե ճիշտ շերիֆ չի։ Համար 4-ին ես չեմ հասկանում, ինքը շատ խելացի խաղացող է, ինքը պետք է ինձի կարմիրը տենար, եթե չի տենում։ Համար 4-ին ուշադիր են լինում բոլոր կարմիրները ու համար 9, 5 ջան, ձեր ռազմացվետն էլ որ տենում էի։ Ժամանակ, շնորհակալություն համար 8-ի խաղամար։ Կապարենք համար 8-ի խաղամար։ Գիշեր։ Սևեր այս գիշեր հուրիպեցին։ Ստուգման ընթացքում շերիֆը գտավ սև խաղացող։ Բարի չէր առավոտը։ Բարի չէր սև թմի համար, որտեղ նրանք կրկին գրիպել են։ Կարմիր թիմը ամբողջությամբ։ Խաղի մեջ է շնորհավորում եմ այդ առումով ձեզ բոլորին։ Համար 4 ունեք 30 վայրկյան։ Շնորհակալ եմ, ընդունեք 7։ Ընդունված է։ Համար 1 ջան, որ ասում ես կրիտիկա տես, խաղի մեջ 8 հոգի կար, պալիբոմու կրիտիկա չէր, եթե դա համար 6-ը չկենար։ Սևերը վերիպել էին, այդ գիշեր կրիտիկա չէր ամենայն դեպս։ Համար 7-ը հեսա խաղից կնում է, որովհետև խաղում եմ համար 6-ի շերեֆությամբ։ Խաղում եմ նաև 9-ի հետ, որովհետև ստուգված կարմիր խաղացողը, շատ ուրախ եմ, որ այդ ստուգված կարմիր խաղացող, ես էլ եմ ստուգված կարմիր խաղացող, շատ հաճելի է համար 9 ջան։ Հələ մի քանի վայրկյան ժամանակ ունի, մի փոքր շնորհակալություն։ Համար 5 Ուրեմն ես խաղում եմ համար 6-ի շերիֆությամբ, բայց իմ համար շատ տարօրինակ է, որ երկու խաղա սևերը վրիպում են։ Ոնց է տենց լինում։ Մտածում ես ուզում են շերիֆին կրակեն, մեկը շերիֆին է ցույց տալիս, մյուսը ուրիշին։ Իրանց որոշած մարդուն են ցույց տալիս, մյուսը շերիֆա ցույց տալիս, չի ստացվում։ Եթե քո լոգիկայով եմ շարժվում, ես չեմ խաղում 7-ի հետ, խաղում եմ 9-ի ու 4-ի հետ։ 3-ին է դե վստահում եմ։ Ինչ է, դա երկուսը դուսայք է սև, 8-ը դուսայք է սև։ Հիմա այսինքն 7-ին հանում ենք, եթե շարունակվում է 1-ն է մնում։ Դե 7-ին կքվեարկեմ, բայց մի քիչ կասկածելի է, որ սևերը երկու գիշերը վրիպում են։ Всё, փաս։ Համար 6 Նայեք, ուրեմն
ինչ են անում։ Ես չգիտեմ, հետոն արդեն ինչ են կանելու, իմ ստուգումից հետո է ալնում։ Ես հիմա կոնկրետ չեմ ուզում ասեմ, 1-ն է սև, 3-ն է սև, թե 5-ն է սև։ Էդի ես հələ որ չեմ ուզում ասեմ, ես ուզում եմ դու կարմիրն եք, 3-ին ուզում եմ կարմիրն եք, ուզում եմ լինի սևը, 1 սևը, բայց նայեք ինչ են անում, հանում ենք համար 7-ին, հաջորդ գիշեր մնում է մի սև, ճիշտ է։ Մի սևը բնականաբար կրակում է ինձ, ես հելնում եմ, ճիշտ է։ Ուրեմն մնում է խաղում 1 2 ներողություն մատով 1 2 3 4 5 5 խաղացող է մնում, ճիշտ է։ Ես արդեն մի հոգի ստուգած եմ մնում, թեկուզ եթե կարմիր գծելնեմ, կրիզիկայի բան չկա, այս խաղը պրոսը կարմիրները կրել են, այս ձև չկա սևեր ինչ որ ձև էս խաղը կրել։ 7-ին հեռացնում ենք, խաղը մնում է մի հատ սև, ես էլ մի հատ հնարավորություն ունեմ ստուգելու։ 10 վայրկյան։ Դրա համար, հա։ Ում եմ ուզում ստուգեմ։ 1 Եկեք մեկ ստուգենք մյուսը։ Մեկ ստուգենք, եթե չեղավ, ժամանակ շնորհակալություն։ Համար 7։ Իրոք էլի 6-րդ համար ինչ չեք դուք արդեն 2-րդ գիշեր գնում։ Դուք չկաք էլի դրա մեջ։ Չեմ կարող ես սև խաղացող լինել, որովհետև ես դուք բոլորդ իմ սևական խաղը տեսել եք։ 2-րդ գիշերը փուստ են տալիս սևերը, ոնց է տենց բան հնարավոր։ Ես պիտի իմանամ, հա։ Չէ, հնարավոր չի տենց բան։ Այսինքն ուզում եք նվերտեմ։ Չգիտեմ, չէ, իսկապես չգիտեմ։ Ժամանակ շնորհակալություն։ Համար 9։ Համար 7-ին դե հա, ես էլ եմ կասկածում ընդունեք համար 7, բայց ասենք լոգիկային ինչքան է մոտ, երեխեք այդ կարգի վատ են խաղում սևերը, որ շերիֆ բացվածին չեն հանում։ Անկեղծ եթե ես իրանց լսելով ձեզ հավատում եմ ու ձեր շերիֆությամբ եմ խաղում, շատ վատ կլինի, եթե վերջում բարձվի մի հատ սևն էլ հենց դուք եք։ Համար 1 գիտեք չէ, դուք եք իմ համար կասկածելի։ Հա? Իրականում sense մտածում էի գիշերը ասում էի ձեր վերլուծությունը կապված որ Էմի շերիֆը հավանական գնացել է մի հատ էլ բալանսի համար 6-ն էլ գնա կարա ճիշտ լինի բայց եւ կարա չգիտեմ մեկը ես ես էլ եմ կասկածում որտեվ դուք այն ձևի կարմիր չեք խաղում որ ինչ ձևի որ կարայիք խաղայիք անկեղծ եմ ասում չգիտեմ իմ համար անկեղծ հիմա շատ մեծ հարց է ինչ որ մեկը կարա ինձ բացատրի ինչի շերիֆը Եթե իսկական շերիֆն է, ինչի չեն կրակում սևերի իրան, եթե իմ կարծիքով 2 սև հիմա կա, ինչ են պրոմոխ տալիս։ Անկեղծ է ժամանակը լրացավ։ Համար 1։ Ասեմ, որովհետև 6-ը շերիֆ չի։ 6-ը շերիֆ չի, 6-ը իր հետին նստած խաղացողներին, սաղին այս կոմը սենց կարմիրը վեկալել է իր կոմ ու էթունա։ Իր համար ոչ 3-ա ստուգե, ոչ 5-ա ստուգե, մենակ 4-ի ստուգել ասել է կարմիր խաղացողը 3 ու 5-ը չգիտես କି խաղում են իրար հետ, ու ինձ թվում է որ խոսքի 3-ի 5-ի մեջից մեկը ամենայն հավանականությամբ 5-ը ինձ տենց է թվում։ Ձեր հետի սերնա տենց իրար հետ հանգիստ խաղում եք էլի սենց իրար բանանով։ Ընդունեք 6, այս խաղում պետք է գնա 6-ը։ Դու չստուգված չեմ հասկանում ինչ խաղ եք խաղում կա 2 հատ շերիֆ մեկը մնացել է մինչև հիմա ու ես չեմ հասկանում թե Համար 7-ը տվել ստուգված է, համար 7-ը ամենակարմիր խաղացողն ա եղել է ստոլի։ Համար 5 խիչ է ստուգել, համար 3, համար 5 խիչ է ստուգել, համար 9 խի է ստուգել, ասում ես կարմիր խաղացող։ Շատ անլոգիկ ստուգումներ ես արել համար 6, իմ համար դու շերիֆ չես, ու ես մինչև վերջ խաղալու եմ ինչ։ 2-ն ա եղել շերիֆը, հաստատ 2-ն ա եղել շերիֆը։ Սա ստոլով դրիկ դեմ կարա հանգիստ էթապ։ Համար 1 2-րդ նկատողությունը։ Ուրեմն ես sense եմ մտածում խի կարան սևերը վրիպած լինեն, որտեվ մեկը ուզեցել է մի գիշեր շերիֆի խփի, մեկը մեկն է խփի, հետո թարս են արել։ Ու ինչ որտեղ ես այդ վարկածն եմ բանանում։ Ես հստակ հանում եմ համար 7-ին, ընդունեք համար 7 կրկին։ Հաստատված է։ Այստեղ չի կարող խաղի կրիտիկա լինի, համար 2-ը իմ համար հստակ սև խաղացող գնացել։ Եթե 7-ը դուրս եկավ ու խաղը շարունակվեց, ուրեմն 8-ը գնացել է կարմիր խաղացող, ու այստեղ մեկն է լինում սև խաղացող։ Մեկը սև խաղացողը, որտեղ իր սևին պահում է։ Դաժե եթե կարմիր խաղացողը շատ վատ ես խաղում, եթե կարմիրների հետ չես խաղում։ Այսքանը փոս։ Քվեարկություն։ Տեխնազոները 7-6, 7-6, 7, ով է կողմ խաղալիքի համար 7-ը, շնորհակալություն 5 ձայն։ Եվ համար 6-ի դեմ, դրեք ձայները, 2 ձայն, շնորհակալ եմ։ Համար 7 ձեր վերջի րոպե։ Շնորհակալություն համար 7-ին խաղի համար, ծափար եք ընդունում համար 7-ին։ Գիշեր։ Սևեր այս գիշեր վրիպեցին։ Շերիֆ այս գիշեր չգտավ սև խաղացող։ Ֆանտաստիկ առավոտ։ Բոլորը խաղի մեջ են։ Շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին։ Շրջանը բացում եք դուք համար 5։ Ունեք 1 րոպե։
չեմ կրակել ոչ մեկին, որ տենց մեր մեջ կասկած մտնի 6-ի հետ կապված։ Բնականաբար համար մեկն է մնացել սև ժողովուրդ, զրոյական կռուգից չեմ վստահում, առաջի կռուգից ասել եմ համար մեկը սև է։ Իսկ ստուգելու կարիք էլ չի եղել, որովհետև համար մեկը այնքան սևական խոսք է ասել, որ մի քիչ ուշադիր լսենք իր խոսքին, դա պարզ կդառնա։ Համար 2-ը որ հելավ, համար շերիֆ դուրս եկավ, համար 7-ին պայեց, էտել, ունենք համար 1-ի տեխնացությունը։ Մեկը թուված է։ Չիրեմ, մինիմում լոգիկայից դուրս պիտի լինի, եթե համար 1-ին չքվերկենք վայրկյան։ Հաս։ Համար 6։ Նայեք, ուրեմն 30 վայրկյան է խոսում համար 6։ Որիշ որ բայց ես 30 վայրկյան։ Տենց են արել, որ յանի կասկածեն իմ շերիֆությանը եւ այլն։ Էդի շատ པարզ սևերի լոգիկա բանը։ Նայեք, եթե նույնիսկ ես հելնեի մեկը կարմիրները կրում էին, ունեինք 1, 2, 3 ստուգված կարմիր խաղացող։ Մեկին հանում էիք, այն մեկը ձեզ կրակում էր, ինքը մնում էր։ Всё, հիմա խաղը մեկից հելնում է, եթե նույնիսկ ինքը սև չլինի, 3-ն է։ Ժամանակահատկություն։ Համար 6 գիշեր բարից հետո ժեստ է կարել խաղը վերաբերալ, դա նկատողություն է։ Համար 9 1 րոպե։ Շնորհակալություն։ Համար 4, ինձ թվում է ես ու դուք եք սենց խաղի այն ամենավառ կարմիրները ու ես հիմնականում քո հետ եմ խոսում։ Համար 6 Ես ձեզ արդեն կասկածում եմ, կասկածներ կար, հիմա вообще եմ կասկածում։ Մի վարքան դուք ինչի՞ չեք։ Եթե օրինակ ես մտածում էի 7 ու 1 կարող է լինեն սև։ 7-ը դուրս եկավ։ Հա, ինչի՞ պիտի հենց այնց չկրակեին էլի ձեզ կամ չգիտեմ։ Հետևաբար խաղում 2 սև մնացել է, ու կարող է գիտեք եւ լինեք 6-ը ու 1-ը, բայց իրար դեմ եք խոսում։ Կարա է այդպես լինի։ Ինչ։ Չեք հավատում։ Եթե դուք օրինակ չեք մտածում, որ մնացել է մի սև ու չի կրակել համար 6-ի, ինչ աս, ընդունեք համար 6, թող լինի, թող 6 լինի։ Կխոսի հետո։ Ժամանակ, շնորհակալություն։ Համար 1։ Համար 5 ես հաստուգել, թելես կարմիր խաղացող։ Բասում էի համար 1 էի տալի հա, սենց համար 1-ի վրա էի քշում, որ համար 1-ը սև խաղացող է, ու էլի քթար դու կարմիր խաղացող։ Քթար մի հատ սև խաղ համար եկես ձերը չեմ խոսում, ես խոսում եմ խաղի Ž շերիֆի հետ խնդրում եմ։ Ընդունեք համար 6, ձեր ստուգումները պրոստը անլոգիկ են։ Մեկը կարմիր խաղացող է, ու դուք 5-ի հետ եք հավանաբար երևի սև խաղացող, որտեղ 2-ով արդեն որ երրորդ պրոմախն եք տալիս։ Այ դա ամենախնդալուն։ Ու հիմա դուք 2-ով իրար հետ 3 ու 4 լարել եք իմ դեմ, բայց իմ դեմ խեղ լար։ Այս մարդը հենց հիմա նայ, այսպես նստած է, այսպես լարված իմ դեմ նստած է, տենում ալը ինչ պետք է խոսա։ Ընդունեք համար 6, ես չեմ կարող արդեն էլ ո՞ս կարա 3-3 իրար վրա մնա սուտ շերիֆը, էլ եսի խաղ չի։ Բան չեմ կարող ասեմ, պաս։ Համար 3 1 րոպե։ Համար 8-ին հանել ենք կարմիր խաղացող։ Ես այդ արդեն կարամ ասեմ, որովհետև հաստատ համար 2-ը սև է դուրս եկել, համար 7-ը սև է դուրս եկել, ստուգված։ Չեն այսքան չեն կրակել, որ բոլորը լարվեն համար 6-ի դեմ, մտածեն բան, բայց ես համար 6-ի հետ եմ, որ սենց խաղում եմ, մինչև վերջ պետք է խաղամ ես իր հետ։ Համար 1-ը հստակ գնում է, համար 9-ը մի մոլորվի մշուշներից դուրս արի, համար 1-ը սև խաղացող է։ Մշուշներից դուրս արի ընդհանրապես։ Համար 6-ը շերիֆն է։ Ինադու են այդ անում, որ մենք կասկածենք։ Փաս։ Համար 4 եզրափակում եք շրջանը։ Հասկացում ես 6-ին, 1-ին է սև ենք տալի, չէ՞։ Ընդունեք 6, ընդունեք 1։ Հաստատված է։ Կարմիր խաղաց։ Քո շերիֆությամբ խաղում եմ, բայց 2 տեղ խաղից հիմա հելնում եք։ Հա։ Եթե կարմիր ես ու կուզես կրենք ես, չէ, 2-ը հիմա հելնում եք խաղից։ Իսկ համար 5 ջան, ինչ եմ ասել, որ քեզ ստուգի, որովհետև եթե քեզ ստուգեր ասել սև ես, ես իրա դեմ էի խաղալու։ Ինքը քեզ կարմիր տվեց, մենակ դա ինձ հերիք էր, որ ես իրա շերիֆությամբ խաղամ։ Ուրեմն 4, 5, 6 քվեարկում են համար 1, 9, 1, 3 քվեարկում են համար 6։ Եթե կարմիր խաղացող ես, 2-ը հիմա հելնում եք խաղից։ Մի հատ եմ ասում։ 4, 5, 6 քվեարկում են 1, 9, 1, 3 քվեարկում են 6։ Շնորհակալություն։ Անցնում ենք քվեարկության։ Տեխնացուներն են 1-6։ 1 ով է կողմ խաղալ եք համար 1-ը։ Ստոպ։ 3 ձայն, շնորհակալություն։ 6 ով է կողմ խաղալ եք համար 6-ը։ Ստոպ։ 3 ձայն։ 30-ական վարքյան, համար 1 խնդրեմ։ Ես համաձայն եմ հարցականը արդյոք կկրեն դրանից հետո կարմիրները թե չէ։ Այնպես չի որ չեն կրի։ Համար 3 դու որ այս խաղի սևը դուս գաս ես ընդհանրապես չեմ զարմանա։ Ես 6-ի հետ պատրաստ եմ եկել խաղից, շնորհակալ եմ, պաս։ Համար 6 30 վարքյան։ Շատ ճիշտ որոշում էր, ես ինձ հաշվեցի։ Մի հատ էլ ենք նույն ձև ենք անում 4, 5, 6 քվեարկում է 1, 9, 1, 3 քվեարկում եք ինձ։ Իդեալական է խաղացել կարմիրները ջան։ Ժամանակ, շնորհակալություն։ Ասում ենք վերակվեարկության։ Տեխնացուներն են 1-6։ 1 ով է կողմ խաղալ եք համար 1-ը, ստոպ։ Եվ 6-ին
3 ձայն, շնորհակալություն։ Եվ ով է կողմ, որ երկու մասնակիցները թվով 1 եւ 6 լքեն խաղը։ Միաձայն։ Եվ ծափարեք ինքներդ ձեզ, որտեղ հաղթել